Alo? Unde sunt, Lilith? Ոչինչ, դու ոնց ես, Օվիկ? Ձայնդ բոլորովին դուրս չեկավ, բանա պատահել։ Չէ, ամեն ինչ նորմալ է։ Խափում ես, Օվիկ, դու ոչ մի անգամ ինձ հետ այս ձայնով չես խոսել։ Լիլիթ, մենք կարող ենք երբեք չհանդիպենք իրար։ Օվիկ, խնդրում եմ, ինձ ճիշտ ասա, ինչ է իրականում եղել։ Քեզ վտանգած մարդ, հա? Ասի չէ։ Չէ, Օվիկ, ես քեզ չեմ հավատում։ Լիլիթ, ուշադիր լսի ինձ ու մի ընդհատի։ Ես շատ եմ ասում, որ չեմ պենալու նրա մեծանալը։ Ժամանակս չէ երիքեց, կներես։ Մամ, մամ, ինչ հեղեր, ինչ ես լաց լինում, մամ։ Լիլիթ, ես լսեցի, որ բեան են կողքը, հեռախոսը փոխանցի իրեն։ Հովիկ, քո իսկական պապա, խոսը։